Հատիս լեռան գագաթին շաբաթ օրը տրվել է Հիսուս Քրիստոսի մոնումենտալ արձան համալիրի շինարարական աշխատանքների մեկնարկը որպես հույսի և լույսի խորհրդանիշ։ Միջոցառմանը ներկայ էր նաև ՄԱԿ-ի զբոսաշրջության համաշխարհային կազմակերպության գլխավոր քարտուղարը։ Հուշարձանի բարձրությունը լինելու է 33 մետր, պատվանդանի հետ այն կունենա 70 մետր բարձրություն։ Քանդակի տեղադրման գաղափարը Մուլտիգրուպ կոնցեռնի հիմնադիր Գագիկ Ծառուկյանինն է։ Արցանի տեղադրման գաղափարը թերևս եղել է նրա ամենակարևոր նպատակներից մեկը։ Համալիրի կառուցման աշխատանքները կտևեն 3 տարի։ Պետք է լինի առաջինը, կար տարբեր տեղեր, կար Խորվիրաբի մասով, կար Սևանի թերակղզում, կար Ծաղկաձորում, բայց տեսնելով, որ այսօր ամբողջ Հայաստանին, Հայաստանը երևում է այստեղից, դուք տեսաք դիրքը, տեղը եւ Երևանը եւ ասենք թե Մասիվ, Զեյթուն, Քանաքեր, Մասիսը, Արագածը, ամեն ինչ երևում է, դրա համար ասենք թե ամենաճիշտը, որ բոլոր տեղերից պահպան լինի մեր երկրին, մեր ժողովրդին։ Միջոցառմանը մասնակցել է նաև Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը, նախարարի խոսքով Արցանի տեղադրումից հետո Հայաստանը կունենա զբոսաշրջային մեծ հոսք, նախարարը սակայն դժվարացավ ճշգրիտ հոսքի մասին խոսել։ Մենք ինչպես այլ ներդրումների պարագայում այս դեպքում էլ պատրաստ ենք հնարավորինս ամեն ինչ անել, որպեսզի նախագիծը իշխանավորը արագ եւ առանց խոչընդոտների իրականություն դառնա։ Այս նախաձեռնությունը լրացուցիչ խթան կհանդիսանա, որպեսզի ոչ միայն տեղացի, այլ նաև օտարերկրած զբոսաշրջիկները այցելեն այս վայրը, վստահ է ՄԱԿ-ի զբոսաշրջության համաշխարհային կազմակերպության գլխավոր քարտուղարը։ Ըստ նրա, սա կարող է դառնալ Հայաստանի զբոսաշրջային կարևորագույն վայրերից մեկը։ Նա կարծում է, որ Հայաստանը որպես զբոսաշրջային ուղություն աշխարհով մեկ տարածելու առավել գրավիչ դարձնելու համար այն պետք է հարստանա նման հուշարձաններով, քանզի Հայաստանը այն վայրերից է, որտեղ զբոսաշրջիկները կայցելեն նաև կրոնական նկատառումներով։ Հուշարձանի բացման պաշտոնական արարողությունը տեղի կունենա 2025 թվականին։